Ինչպես դուրս գալ դեպրեսիայից։ Դեպրեսիան համապատասխան գիտելիքի բացակայության հետևանքն է։ Այլ կերպ ասած, տգիտությունն իր ամբողջ գեղեցկությամբ։ Հիմա օրինակով բացատրեմ, որ ավելի հասկանալի լինի։ Եթե քամակդ օձը կծել ա ու դու գնում ես բժշկի մոտ, նա չի չոքում վախից ու սկսում աղոթել ոռիկիդ վրա, այլ միանգամից անցնում է գործի՝ արագ և ճշգրիտ քայլեր ձեռնարկելով, որ չեզոքացնի թույնը օրգանիզմիդ միջից։ Գիտեք, մարդիկ տուժվում են միմիայն իրենց դատարկ գլխից։ Եթե լիներ իրական գիտելիքի կրթահամակարգ, մարդիկ չէին ապրի ստրկատիրական կյանքով և չէին զոհվի պատերազմներում իրար սատկացնելով։ Հիշեք, հարազատներս, թամբալությունն ու տգիտությունը պետք է անհարմարություններ պատճառեն։ Հետևաբար դեպրեսիայից դուրս գալու լավագույն միջոցը քեզ այդ դեպրեսիայի մեջ գցած պատճառի մանրակրկիտ ուսումնասիրությունն է և համապատասխան գիտելիքի ձեռքբերումը։